Եվրոպական միությունն ու Հայաստանը երբեք այսքան մերձ չեն եղել, որքան հիմա եւ պատրաստ ենք խորացնելու մեր գործընկերությունը։ Հայաստանի ԱԳ նախարար Արարատ Միրզոյանի հետ համատեղ ասուլիսի ընթացքում հունիսի 30-ին ասել է ԵՄ բարձր հանձնակատար Կայա Կալասը։ Միրզոյանը համաձայնել է Կալասի այս հայտարարության հետ հավելելով, որ մեկնարկել է Հայաստան-ԵՄ անվտանգության եւ պաշտպանության ոլորտներում համագործակցությունը։ Կալասի եւ Միրզոյանը ասուլիսին նախորդած հանդիպանը քննարկել են նաեւ հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացը։ Ոգևորված ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կարգավորման գործընթացով։ Մենք աջակցում ենք երկու երկրների միջև կարգավորմանը, ասել է նա։ Քաղաքապետարանի աշխատակիցները հունիսի 30-ին Տաշիր առևտրի կենտրոնի վրայից հեռացրել են Ռուսաստանաբնակ գործարար Սամվել Կարապետյանի պաստառը, այն մոտ 3 հարկ բարձրություն ունի։ Քաղաքապետարանի աշխատակիցները հիմնավորել են, որ սա Երևանի ավականու 2009 թվականի նոյեմբերի 18-ի համար 37 որոշմամբ գովազդ է համարվում եւ պետք է հեռացվի։ Որոշման համաձայն նման չափի գովազդներ տեղադրելու համար անհրաժեշտ է վարչական շրջանի ղեկավարների կողմից թույլտվություն։ Տաշիրի ներկայացուցիչ Վարդան Ալոյանը սա ապօրինի է համարում, նշելով, որ որոշումը վիճարկելու են դատարանում։ Հայաստանի ԱԳ նախարարը հունիսի 30-ին արձագանքել է իր ռուս պաշտոնակցի հայտարարությանը հայ եկեղեցի իշխանություն հակամարտության վերաբերյալ։ Հայաստանում չկա իշխանությունների պայքար եկեղեցու դեմ, սա իրավական գործընթաց է եւ սա Հայաստանի ներքին գործն է։ Պարոն Լավրովն ավելի լավ է չխառնվի ներքին գործերին։ Սերգեյ Լավրովն ավելի վաղ հայտարարել էր, թե ՀԱՊԿ-ի ԱԳՆ ղեկավարները լուրջ մտահոգություն են հայտնել Հայաստանում տեղի ունեցողի վերաբերյալ։ Սա մեր հարևանների ներքին հարցն է, բայց իհարկե հազարամյա հայ առաքելական եկեղեցու վրա հարձակումները լուրջ մտահոգության առիթ են, ասել է նա։ Հայ ազգի հոլիվուդյան դերասանուհի Անժելա Սարաֆյանը մարմնավորել է Սուպերմենի կենսաբանական մոր Լարա Լորվանին Ջեյմս Գանի սպասվող Սուպերմեն ֆիլմում։ Սուպերմենի հոր Ջոր Էլի դերը կկատարի Բրեդլի Կուպերը, ֆիլմի սցենարի հեղինակն ու ռեժիսորը Ջեյմս Գանն է։ Գլխավոր դերակատարն է Դեյվիդ Քորմսվեթը, որը հանդես կգա Սուպերմենի հերոսի կերպարով։ Ֆիլմում Սուպերմենը փորձում է համատեղել իր այլ մոլորակային ծագումն ու իրեն ողջագրած ընտանիքի հետ ունեցած կապը։ Ֆիլմի պրեմիերան նախատեսված է 2025 թվականի հուլիսի 11-ին։ Համացանցում լայն տարածում է գտել հայ պարուհու գեղեցիկ կատարումը, որում նա սովորեցնում է հյումորվա պարը։ Կատարումն ուղեկցվում է հայկական ազգային երաժշտությամբ, իսկ տեսանյութի գիծ մեկնաբանությունները լի են դերական խոսքերով։